Բարև ձեզ բարեկամներ, Ֆակտիվին է նորից եթերում։ Գիտեք, վերջերս երբ մենք անցկացրինք Ֆակտիվի առաջին հեռուստամարաթոնը, այն պետք է ասեմ, որ լայն արձագանք գտավ մեր ունկնդիրների շրջանում։ Վերջնական արդյունքներին մենք դեռ կանդրադառնանք, որտեղ մենք շարունակում ենք ստանալ զանգեր, հաղորդագրություններ կապված հեռուստամարաթոնի հետ, այդ իսկ պատճառով առայժմ շուտ է այդ մասին խոսել, բայց մեր ունկնդիրների եւս մի խնդրանք այսօր փորձելու ենք իրականություն դարձնել։ Մեր ունկնդիրները գրում են, որ տեղեկացանք, որ մարաթոնի ընթացքում նորից տաղավար է հրավիրել Ռուբեն Հախվերդյանին եւ Ազատ Արշակյանին եւ շատ ուզում ենք, որ այդ երկու հարգարժան պարոնների զրույցը մեր նորից ներկայացվի, որտեղ առիթ չենք ունեցել դիտելու։ Մենք իհարկե միշտ ընթառաջ ենք գնում մեր ունկնդիրներին եւ անմիջապես, ինչպես ասում են, փորձում ենք կատարել նրանց ցանկությունը։ Այնպես որ այժմ առաջարկում եմ դիտել այդ հանդիպման տեսագրությունը։ Մարդիկ, որոնց հիմա ես ձեզ կներկայացնեմ, դες շատ քաջածանոթ են։ Մենք արդեն նշեցինք, որ երբ ամիսներ առաջ մեզ հյուրընկալվել էին մեր շատ սիրելի երգան Ռուբեն Հախվերդյանը եւ մեր ավելի քան սիրելի քաղաքագետ Ազատ Արշակյանը, մեր ունկնդիրներն ասեցին, որ այս անձանց աշխատեք ավելի շատ հրավիրել։ Բարով եկեք։ Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Եվ բարև հանդիսատեսին։ Այո։ Նայում ամես։ Այն իրավիճակը, որ այսօր մենք ազգովի հայտնվել ենք, ձեզ համար իսկապես ինչ որ նոր բացահայտումներ բերել է, Ռուբեն։ Դու ապրել ես եւ խորհրդային տարիներին, եւ անկախության առաջին օրերին, եւ արդեն այս մեր անկախ հանրապետության ծաղկման շրջան։ Ճիշտ ասած իմ եղբայրը խոզարած գյուղում էր ապրում, Հովանեսը։ Նա փորձել էր վայրի խոզին, վարազին, կցել տնական խոզի հետ։ Ուրեմն առաջի սերունդը sense գծերով էր ստացվում, երկրորդ սերունդը դառնում էին կամ գծերով կամ տնական խոզ։ Ես տես մի բան եմ, այսինքն միևնույն է ինչ ուզում ալնի, ես հաճույքով սիրով եմ հիշում նույնիսկ սովետական տարիները, կներես իհարկե այդ բանի համար։ Հակասովետականն է, սովետական եւ հակասովետական։ Հա, բայց Դու հենց ինքդ հակասովետական ես եղել։ միշտ Դե ուրեմն հակասովետական։ հակապետական։ Եվ ասեմ, որ հիշում եմ լավ բաները, մարդը տես բան ունի, չէ որ լավն է հիշում ամեն դեպքում։ Այն ժամանակ էլ էի ես գարշում սովետական կարգերից, շաբաթվա օրերը երկրորդ կա, ցուցափեղկում սառացավեր կան եւ այլն, եզը, շները, կագեբին նվիրված եւ այլն, հասկանալի է, բայց միևնույն է այն ժամանակ, որ երիտասարդ ես ելնում, այն ժամանակ ինչ որ սիրահարվում ես եւ այլն, այդ հիշում ես, այդ սիրով ես հիշում քո երիտասարդ տարիները, թեկուզ նույնիսկ անցկացրած նույնիսկ պայքար էր։ պայքար էր, դա պայքար էր, հենց Ազատն էլ ասեմ, վատ հիշողություններ չունի։ Իհարկե, դե ով կարող է մեր տարիքում կարոտով չհիշել իր երիտասարդությունը, երբ առողջ էինք, եռանդուն էինք, գործ կար, համարձակ էինք, հիմա զգուշավոր ենք, չափավոր ենք, մեզ անդադ հաջորդ սերունդը, նախորդ սերունդ չունենք, Ռուբեն, մենք չունենք նախորդ սերունդ, արդեն հենց մենք նախորդն ենք, այո, մենք ենք նախորդ, այ մարդիկ։ հա, բայց ես ես վերջերս, իրես առաջ կարողանում է 2-3 շիշ, ասենք օղի դատարկել է ոչ առողջ է ու իմ վրա բան չեր անում, տես ներգործություն չունի։ Չէ, քո վրա չէ երկու շիշ ուրիշների վրա էր անդառնում։ Ես դե Ռուբենի շշերը առանձնակի այդպես։ Ես հանձնում էինք այդ շշերը ես օրգանապես անարդարություն տանել չեմ կարող։
Բայց հիմա նույնիսկ ուզում եմ 3 բաժակից ավել չեմ կարողանում համտեսել որևէ խմիչք եւ նույնիսկ մի անգամ ուզում էի ոստիկանատուն զանգ տալ որ մեր տանը ընտանեկան բռնություն է կատարվում որ ասի եթե հարցնեն ինչ բռնություն է պետք է ասեք ինձ չի թողնում որ ես խմեմ հա խնայում եմ կյանքը երևի մտածում ավելի երկար կապրեմ եթե չխմեմ Բայց իրոք դա այդպես է։ Դերս միայն բարձրալը գիտի թե ով ինչքան է ապրելու։ Առողջ ապրելակերպը վնաս չի։ Հա, բայց Չափի մեջ պրոֆեսիոնալ սպորտսմենների կյանքը դատաժանակիր աշխատանք է եւ նրանց կյանքը շատ երկար չի տևում։ Բացառություններ կան շատ, բայց իհարկե դու ինքդ սպորտսմեն եղել ես գիտես։ Այո, գիտեմ, դա շատ ցավոք հատկապես մեծ սպորտսմենները շուտ էլ դեռանում են։ Եվ սպորտի տեսակներ կան, որ առողջության վրա ավելի կարող են ազդել, քան ասենք մեծ տենիսը չէ, որովհետև ընդհատումներով է վազքը գնում եւ համաչափ է շնչառությունը, բայց այս վայ без правил առանց օրենքների բրասկամարտը դա գլադիատորական Այո, նախնադարյան այդ ավանդույթները վերադարձել։ Չորամ ասել, որ ես միշտ հպարտանում եմ մեր սպորտսմեններով, որովհետև մանավանդ վերջերս մեր գիմնաստիկա երկու հատ մի հատ ոսկի մեդալ, մի հատ բրոնզ, մի հատ արծաթ ստացանք։ Սպորտային մանրամարզության ավանդույթները Շահինյանի, Ալբերտ Ազարյանի վերականգնումը։ Լավ իշեցի Շահինյանի եւ Ալբերտ Ազարյանի երկու հատ մեծ սենսեյների, մեծ ուսուցիչների։ Եվ ինձ ահավոր վիրավորում այն բանը, որ այն որ խոսում ենք Մեհրաբյան Ռաֆիկից, էլի ասենք բրոսկամարտի լավագույն մարզիչներից մեկը, եւ ես պատկերացնում թե այդ խեղճ մարդիկ ինչքան են տոշակ ստանում, մեծ ամագուն են այդ բանի վրա, ինչքան երեխա են փրկել փողոցից, ինչքան մարդկանց են սովորացրել բրոսկամարտ եւ այլն, որ մարդը կարողանա ինքն իրան պաշտպանել։ Մեր ինձ համար շատ վիրավորական է, որ գիտեք, ես էլի ամշամարտի մեծ էլի սենսեյներ ուսուցիչներ ունենք, որոնք չնչին թոշակ են ստանում։ Եթե դուք ու մեծին չես հարգում, փոքրն է քեզ չի հարգելու։ Եվ այդ տրադիցիան ուզում եմ շարունակվի, օրինակ Ճապոնիայում ուսուցիչը շատ ավելի փող է ստանում, քան նախարար, մինիստրը։ Դա արդեն ինչ-որ բան ասում է, չէ՞ մեզ։ Իսկ մեր սպորտի այդ մեծ վարպետները, ուսուցիչները, այդքան ամագուն են, որ ամոթ է այդ թոշակի մասին մի հատ թող մտածի մեր սպորտի և մշակույթի ունենք դեպքը։ Չէ, դա պետություն ընդհանրապես դա շատ ավելի։ Դա մի հատ շատ հզոր նախարարություն է, մի 6-7 այսպես նախկին նախարարությունները միացրել են։ Լսենք մի երգ Ռուբեն Ախվերդյանի կատարումը եւ որից հետո շարունակենք։ Երևանի գիշերներում լսնի ակսենագրում ու հեռավոր էլ վարձանում արծաթե հետքն էիր թոնում երբ միայնակ եմ ես վիրում քայլեր այստեղ են ինձ բերում Անցյալիս լքվածայգում ես հուշերիս եմ հանդիպում իմ հուշերի անհադակ ջրորում քո խենթացնող կիսադեմ նելով ես խեղդվեցի ես կեղտած
քաղաքում ու չունեմ ազատում Իմ հուշերի անհատակ ջրհորում Դու իմ անունն ես տալիս ու կանչում Ես խեղդվեցի ես կեղտոց քաղաքում ու չունեմ ազատում Իմ քնքուշ սևահեր Դու ինձում ես թողել Դու ինձում ես թողել Ինձ թողել հեռացել ասած ու ով ես որտեղից Ինչ ես այդպես լուր առաջում Ես հեռացել եմ ինձանից Եվ ինձ արդեն չեմ ճանաչում իսկ ինչ ես գործել այստեղ Ինչ ես փնտրում ես կողմերում Ես իմ անցյալն եմ կորցրել Երևանի գիշերներում Քո հանդության տատիկի սենյակում Ուր մահճականներ անվեջ կոտելով Գին ու կիսված շշերի արանքում Դու հավերժել էիր խոստանում Քո բոլշևիկ տատիկի սենյակում Ուր մահճականներ անվեջ չրչռում Գին ու կիսված շշերի արանքում Դու հավերժել էիր ինձ խոստանում Իմ քնքուշ սևահեր Դու ինձում ես թողել Դու ինձում ես թողել Ինձ թողել հեռացել Ես լուսնոտի պես արթնացել Ուտանիքներն եմ բարձրանում Ես իմ երազն եմ կորցրել Երևանի գիշերներում Երևանի գիշերներում Լուսնի ափսեն է գալարում Եվ իմ կարմիր երգի վրա Արծաթե հետքն էիր թողնում Զայնապնակն ու այս հին մեղեդին Մենք կորցրինք առհավետ դիմանգին Մի օր փակվեց սենյակի դուռին Եվ կոտրվեց տատիկիդ հայելին Զայնապնակն ու այս հին մեղեդին Մենք կորցրինք առհավետ դիմանգին Մի օր փակվեց սենյակի դուռին Եվ կոտրվեց տատիկի հայելին Իմ քնքուշ սևահեր Դու ինձում ես թողել Դու ինձում ես թողել Ինձ թողել Երևանի գիշերներում Լուսնի ափսեն է գլորում Այո, Երևանի գիշերներում վերհիշեցինք շատ հաճելի օրեր մենք տեսանք երիտասարդ Ռուբեն Ախվերջյանին, դե իհարկե ոչ տակավին, բայց արդեն
այսպես լավ, ես հիշում եմ այս համերգները Ռուբեն։ Ու միշտ հուշեր է, չէ, ամեն մի երգ մի հուշ է։ Երևի չի։ Կարոտեցինք նոստալգիա։ Ես Ազատն էլ մտքերով գնաց Երևանի գիշերները, հետո չգիտեմ ուր անցավ։ Մենք Եվ մեր սիրելի կանայք։ ես ուզում եմ ձեզ հիշեցնել այս քանի որ Ռուբենը հիշեցրեց Ռաֆայել Մեհրաբյանին, մեր բռնցքամարտի երախտավորին, ես ուզում եմ հիշեցնել, քանի որ ես այդ դպրոցում պարապել եմ, պատանի բռնցքամարտիկ եմ, ու հիմա շատ տարածված է, նորաձև է գորշ անհետաքրքիր ներկայացնել 60-ական, 70-ական թվականները, ասենք Ալբերտ Ազարյանի, Ռաֆայել Մեհրաբյանի, Ենգիբարյանի տարիները, Նիկիտա Սիմոնյանը վերջերս մահացավ։ Ես ցավակցում եմ, մենք ցավակցում ենք։ Իհարկե, Արարատ 73-ի լեգենդար մարզիչ։ Իհարկե, ես հիմա այս երգի տպավորության տակ, դե մենք հավաքվել ենք, իզուր չի, որ մենք երկուսով ենք եկել, այն ժամանակ նույնպես Հայաստանում կային արժանավոր մարդիկ, ներկայանալի երիտասարդներ կային։ Ես ասեմ Ռաֆայել Մեհրաբյանը, օրինակ մեզ հենց որ արդեն աշխուժացել էինք, կռվել գիտեինք։ Չեմ պարապել, բայց ես պարապել։ մտերիմ եմ շատ Ռաֆայելի հետ։ Մենք հիմա սիրով ենք հիշում, որ նմուշային կերպար է Ռաֆայել Մեհրաբյանը, որովհետև պարապմունք հենց որ այդ սաները արդեն կռվել էինք սովորում, մենք արդեն ծանր բռունցքներ ունեինք, ասում էր տղաներ, դուք ի տարբերություն ձեր հասակակիցների, դուք զինված եք, ձեր բռունցքները զենք են, զենք չի կարելի օգտագործել Երևան քաղաքում, դուք զինված եք, ես ձեզ հիմա դարձրել եմ զինված, դա միայն ինքնապաշտպանության համար է, ռինգում, եթե դուք ռինգում եք, ուրեմն հաղթեք, եթե դուք փողոցում եք, դպրոցում եք, ինստիտուտում եք, որտեղ որ կաք ու հիշեք, որ իրավունք չունեք ձեր բռունցքներն օգտագործելու։ Ես ուզում եմ ասում, որ ասպետության դպրոց էր պատանի բռնցքամարտիկների դպրոցը, Ենգիբարյանն էր եւ մեր մարզիչը Ռաֆայել Մեհրաբյանը ասում էր դուք իրավունք չունեք ձեր բռունցքները օգտագործելու։ Ձեր դասարանում դրանք երեխաներ էին, դասարանում, փողոցում, հիշեք, ես ուզում եմ հիշեցնել, այդ ժամանակ 60-ական թվականներին Երևան քաղաքը բաժանված էր գվարդիաների, մի փողոցում, տեսեք, խուլիգանությունը, հանցագործությունը, այսօրվա այդ ռաբիզը, որ մենք նայում ենք, հերոսները ճակերտների մեջ են վերցնում, քրեականներն են, քրեական ենթամշակույթը այդ ժամանակ ծաղկում էր, հերոսները ճակերտներ են դնում, քրեականներն էին, ես հիմա անունները չտամ, որպեսզի գովազդը չլինի, ու հենց այդ ժամանակ առողջ, ֆիզիկապես առողջների մասին ենք մենք խոսում, ամուր բռունցք, ծանր բռունցք ունեցող երիտասարդներին Ռաֆայել Մեհրաբյանի նմանները ասում էին, որ չօգտագործեք ձեր բռունցքները։ Այո, ձեր զենքը։ Զենք է։ Ու մենք ես դա միշտ ուրիշ առիթներով էլ։ Բայց քեզ հետ դա քո ներկայությունով դա հատուկ է դառնում, որ մենք այսօրվա այդ 44-օրյա պատերազմի հերոսները, Ղարաբաղյան շարժման այդ լիցքը Չեմ ասում, սովետական միությունում ջարդեցին, փշրեցին, ոչնչացրեցին, ոգին, առնականներին, արիներին, ոչնչացրել է, չէ, սովետական բայց ո՞նց եղավ Ղարաբաղյան շարժումը, չէ, ո՞նց գնացիք, գրավեցիք, ազատագրեցիք, ջարդեցիք, փշրեցիք, կանգնեցիք։ Եվ առաջինները հենց հայոց ազգային բանակի տղաներն էին։ Հենց որ արդեն սերունդ չկան, 60 տարեկան մարդ կար, 20 տարեկան մարդ կար եւ այլն, տարիք չէր ճանաչում եւ որոնց ուզեցավ Ռազմիկ Վասիլյանի այդ
խումբը ուզեցան վարկաբեկել։ Մենակ չէր, խումբ, այո, մի դիվիզիա։ Բանի սպանեցին Գերազնիկին եւ Վիթյային եւ շարքսեցին հայոց ազգային բանակի։ Մինչդեռ ռազմիկը, որի մտերիմն էր շատ, ասում էր մենք դրա հետ գործ չունենք, այդ շնա արել։ Հաբն ասում։ Հայոց ազգային բանակը, հաբը։ Ես հիմա ուզում եի ասել, մենք Համլետի հետ որպես սպառող քո գործի, մենք հիմա ես քեզ եմ ուզում գովեի չթողեցիր։ Հա, նեղվում ես, հա ուզում եմ նեղվես, մի քիչ նեղվի։ Այսինքն սպառող չի թողում խոսես իրեն, ասում անցի։ Դե լավ, տեսախցիկները միացած են չխկլփակ։ Սպառող կար, այսինքն այն ժամանակ գործ չէր։ Կային մենք միշտ եղել ենք, մեր ժողովուրդը միշտ ունեցել է արժանապատվությունը պաշտպանող եւ երկը լավ է, ուրիշներ էլ կան, հետաքրքիր է։ Կար ստեղծագործ թող երկու բառ խոսա։ Ճնշող։ Եվ ստեղծագործողը կար, եւ ստեղծագործությունը վայելողը կար։ Ռաբիս չի եղել, այ Ռուբենի դեմ ես, դեմ եւ հաղթական դեմ, որտեղ նրանք հիմա չկան, չնայած բերում խցկում են, Ռաբիսը բերում խցկում է, տխմարագույն երկերը, Յասամանի ծառիտակ, չերքես դրա, բարի արագիլ, խրդա չար, թրջունագի շատիչ, Հարցազրույց է Ռուբեն Մատերը ասի, այ մարդ, ու Հեքիմյանի անունով Դբրոցկա, Անդրանիկ, մեր վարչապետ Անդոն, Մարկարյանի անունով Դբրոցկա, որ բանի համար, ասենք, դե բան էր, կիբերնետիկ էր, ինչ էր։ Ամեն կիբերնետիկի համար դու մենոց խես կպնում, ես չեմ կպնում։ Դա, մենք չոմերը կոծրագրիչ ենք, մենք Ամրակի արցանը ավելի տողը հայտնարակություն այմար, դե ամաչեն չէ, Պանթեոնում արա ինչ գործուն էդ մարդը, կոմիտասի կողքին, չասենք։ Ռուբեն, դե դրա համար էլ քեզ չեն սիրում։ Ամեն ինչ ճշմարտ է։ Ոչ բոլորը։ Սիրելուց հետո մարդուն ինչ են անում։ Չէ, սպասի, ոչ բոլորը, փառքասով, որ իհարկե, ոնց կարող է բոլորը սիրեն։ Ռուբենին ոնց կարող էին բոլորը սիրել։ Գրեհիկ մարդը ոնց կարող է սիրել Ռուբենին։ Դրանով դու բարել, մխիթարվի։ Իմիջիայլոց այ գաղթականությունը մի տեսակ Կապարական, գաղթական, հայ ենք մենք։ Ռուբենը այս առումով մի շատ լավ երգ ունի, որը ինքը չի գրել այդ թեմայով, բայց անկախ իրենից այդ երգը դարձել է հայրենիքից հեռացողների համար կարծես հիմ։ Հիմա մենք այդ երգը լսենք, կհասկանանք։ Արտագաղթը։ Չլսեք, չէ, լսեք։ Լավագույն տղերքն է, երևի լավագույն տղերքն է։ Լավագույն տղերքը հեռանում է օտարափերում բախտ որոնում սիրելի կանայք թողնում գնում են ուրիշների մեջ են մեզ փնտրում ամենալավ երգը լռությունն է Երկու զույգ աչքեր մթության մեջ Իսկ սարսափելին հիշողությունն է Որ հետո թերթում ես էջարեջ ու փչում է կամին ու նայնության ու ջնջում ամեն ինչ ու բոկվում են անցյալը ու ներկան Իմ կյանքի էջերից Ես գիտեմ ինչ բան է ժամանակը Ամեն ինչ հոսում է փոփոխում Կյանքի ուղերով շարժվող գնացքը
վերջին կանգառին է մոտենում Ես այս աշխարհի խենթ սիրահարն եմ Ունեմ ընկերներ ինձնից խելառ Բոլորի համար ես աղոթում եմ ու գրում երգեր նրանց համար Ես գրում եմ երգեր այն ժամանակ Երբ գիշերն է իջնում Երբ մնում եմ ազատ ու միայնակ Իմ սարքած զնդանում Ես ունեմ թաքուն իմ երջանկությունը Շերի բարեկամներ իսկապես լավագույն տղերքը հեռանում են, երբ Ռուբեն այս երգը գրում էր, ամենևին էլ մտադիր չէ լավագույն ասելով ես նկատի ունեմ նաև նրանք, ովքեր հեռացան ֆիզիկապես։ Այո։ Զոհվեցին պատերազմում։ Այո, եւ այս երգը շատ հոգեհարազատ էր, չէ, պարոն Մշակը։ Իհարկե, ես համաձայն եմ, որ լավագույն տղերքն են հեռանում։ Ու թանկարժեք բան մեր այային հանելուկային գնաց Մովսեսը Գորգեսյան հետևից են խփել հաստատ դրանց Մոնտեներ, Ազգալյան, Լեոնիդը դրանք մեր ազգի խորհրդանիշներն էին թանկարժեք արուն ենք մենք տվել շատ թանկարժեք հայրենիքը արժանապատվություն եւ այդ տղեկի տեսակը շատ թանկարժեր Այսօր նրանց կարիքը խիստ զգացվում է։ Կան, այսօր էլ կան։ Հերոսներ մենք այսօր էլ ունենք։ Կարոլա պատերազմ իհարկե 44 օրվա։ Դրանց որ կա շարժանգականությունը շարունակվում է։ Իմ տղան մասնակցել է 44 օրյա այդ պատերազմ։ Ես գիտեմ, ձեր որդին էլ չէ մասնակցեց 44-յա պատերազմին։ Ոչ թե շուրացել վեկացավ գնաց։ Հա, բայց դու չէիր ոչինչ կարող անել։ Դա պատասխանեմ Ռուբեն։ Արել է էլի, հետ իր տղան էլ ինչ անել։ Ինքն է ծնել այդ տղային։ Ինքը չի ծնել։ Իմ տղան ուղղակի պրոֆեսիոնալ զինվորական էր հենց այնտեղ էր։ Ուզում ասեմ, ես դեռ գլոբալու բան չունեմ։ Միակ կարան որ ինձ կանչ անել։ Չէ, մենք օրինակ համացածները չեն կանչ։ Հա, Ռուբեն ջան, մենք միշտ կանչել ալում։ Մենք գիտենք որ բաներ էս ասում։ Մի օր մի հատ հարց տամ, չի ասի Ռուբեն, օրինակ ինձ հարց տվեցին այ տեսեք, Ռուբեն, այս իրավիճակը իշխանություն եկեղեցի հակամարտության մասին ինչ կարող ես ասել։ Հիմա լսեք խնդրեմ մեկնաբան։ Ես կուզեմ որ մեր ժողովուրդը այդ բազարին չմասնակցի։ Քաչ ճանաչում ենք եւ կաթողիկոսին եւ վարչապետին։ Չեմ ուզում ասել թե որ կողմից ենք ճանաչում, բայց մեկը մեկին մեղադրում է որ սա կնիկ չունենա, կնիկ ունի ու երեխա ունի։ Այս մյուսներ կարծեմ կնիկ ունի վարչապետը, բայց Փեչատ չկա պասպորտում, թե ինչ այդ բազարը այդ գործ չունեք, թող իրանք իրար գզեն։ Այ ո՞նց կանչեն։ Վայելեք ներկայացումը։ Հա, ես Համամիտ ես։ Այսքանից հերոսալի կկանչի Ռուբեն Հակվեզյան։ պետք է կանչեն։ Կարող է ասել։ Ես ասում պետք է վայելեք այդ ներկայացումը։ Պետք է կանչեն, այ հիմա մեր ներկայությունը այս հաղորդմանը հենց դրանով է պայմանավորված, որ մենք չգիտեինք ով է ստվերում ֆինանսավորում Փակտևեն, մենք չգիտենք նրանց թիկունքում ովքեր են ովքեր են պատվիրատուն, խոսքի ազատությունը ճակատների մեջ վերցնեմ, ով է պատվիրատուն, այս դեպքում, Փակտևի դեպքում մենք ենք պատվիրատուն, խնդրում ենք բարեկամներին ֆինանսավորապես կանչում որ մենք գիտենք, որ թիկունքում ոչ ոք որևէ օլիգարխ, որևէ քրեական, որևէ ինոագենտ Համլետ Ղուշյանի թիկունքում չկա։ Ուրեմն խնդրում եմ հեղինակություն տենց ասած, հա, ուղարկեք, ասում այ։ ուղարկեք, աջակցեք, որպեսզի գոյություն ունենա եւ Ռուբեն Հախվերդյանին հրավիրեն իբր ինքը քիչ է ինձ էլ հետը։ Ո՞նց է։
Այո, պարոն Արշակյան, ես ասեմ։ Եկեղեցու մասին եք դառը ասում։ փորձ ունեմ Ռուբեն Ախվերյանի հետ աշխատելու, բայց շատ Երկար տարի- աղուշանական չէ, լավ է ծորական բան է, բանի տեղ չեն դնում արդեն։ Երկար տարիների փորձ ես էլ ունեմ շփվելու։ Տարապանքս փորձ ունի։ Լրիվ տարապած ենք։ Տարապում ենք, տարապից սոփսումից լի։ Այ Ռուբեն։ Շտապում ենք։ Եկեղեցու համար ես էլ երկու խոսք ասեմ, որ ես ուզում եմ, որ պետությունը մեզ հավատացյալներիս մեր եկեղեցին, խոսքը տերտերների մասին չի, խոսքը եկեղեցին պաշտպանի։ Հայադավան այո, օրենքով մեր հայրենիքը Հայաստանի Հանրապետությունը միակ տարածքն է, որտեղ որ հայկականությունը, ավանդական հայությունը, հայկական արժեքները, մեր հավատքը պետք է շատ լավ պաշտպանված լինի, որն պետության գործառույթը դա է, ապահովի մեր Իմիջիայինս եկեղեցու մասին կուզենամ ասել, որ մեր ազգային փոքրամասնությունից եզդիները մի հրաշալի եկեղեցի են կառուցել, եւ ես հպարտ եմ, որ մեր հայրենիքը տենց է վերաբերում ազգային փոքրամասնությանը։ Անդուրժող ենք, այո։ Հանզի Ադրբեջանում ահավոր ճնշված են լեզգինները, թալիշները, դաղստանցիք, ահավոր ձեով յուղ դրանց գնում են տները առնում են, քշում են, որ եւ թուրք են բերում տեղերը լցնում։ Մենք գովում ենք հիմա մեր պետությանը, ասում ենք, որ շարունակի նաեւ մեզ, նաեւ հայ առաքելական սուրբ եկեղեցին պետք է պաշտպանված լինի։ Խոսքը չի գնում սրբապիղծ մարդկանց մասին, պաշտպանեք մեզ հավատացյալներից։ Մեր հավատացյալների Լավ, ես առաջարկում եմ եւս մի կատարում Ռուբեն Ախվերյանի մատուցումից հետո, այո, հիմա չի երկի, հիմա որ ասեմ երկի չի երկի։ Իմիջիայինս դու գիտեիր, որ Կոմիտասը եզդիական այդ եկեղեցու մոտ Կոմիտասը իրանց սրբերից մեկն է։ Չէ, չգիտեի։ Եվ արձանը կա անդեր Չգիտեի Ախպեջանի, իմացա, շնորհակալություն։ Իրանք մեծ սիրով ու արգանքով են նշում, որովհետև քանի 20-ից ավել եզդիական երգեր նա բաժանել է, տարանջատել է քրդականից, որ սա եզդիական արվեստ է։ Դա այո։ Իմացանք։ Դիտենք հերթական կատարումը։ Գիշեր է, մեկն ինձ հիշել է, նա ինձ հուշել է անհուշելի, նա իմ հույսը, անտարագույսը, նա իմ լույսը մոտ գիշերին, նա իմ հույսը, անտարագույսը, նա իմ լույսը մոտ գիշերին եկել է, կյանքս բեկել է, բախտս թեքել է ինքն իր բախտին, բայց արդեն ուշ է, ուշը մշուշ է, սերը քնքուշ էր կեսը գիշերին, բայց արդեն ուշ է, ուշը մշուշ է, սերը քնքուշ էր կեսը գիշերին Ներսարի, ինչ ես կանգնել, ինչ ես հիմար ժպիտով քարացել, սա Երևանն է, այստեղ դու տանես, որ քեզ սպասում են դեռ կեսը գիշերին, որ կամ սիրում են, կամ թունդ հայհոյում են, երբ հիշեցնում են անհիշերին, որ կամ սիրում են, կամ հայհոյում են, երբ հիշեցնում են անհիշերին Ներսարի, ինչ ես կանգնել, ինչ ես հիմար ժպիտով քարացել, սա քո փողոցն է, կյանքի դպրոցը, որ քեզ հիշում են, դեռ չեն մոռացել, սա քո փողոցն է, կյանքի դպրոցը, որ քեզ հիշում են, դեռ չեն մոռացել
գիշեր է Մեկն ինձ հիշել է Նա ինձ ուշել է անհուշելի Բայց արդեն ուշ է Ուշը մշուշ է Սերը քնքուշ է Ես գիշերի Բայց արդեն ուշ է Ուշը մշուշ է Սերը քնքուշ է Ես գիշերի Հիշեցնեմ, որ երկար Ռուբեն Հախվերդյանն ու շատ սիրելի քաղաքագետ Ազատ Արշակյանն են մեր տաղավարում։ Պարոն Այք, ինչ օրինակ ես ձեզ ուզում եմ հարցնել։ Հարցրեք։ Պարոն Արշակյան, ինչու ես սիրում Հախվերդյանի երգերը։ Նախ եւ առաջ ես մարտական եմ համարում։ Ես համարում եմ, որ մենք ես ու Հախվերդյան Ռուբեն իդեպ մենք եղել ենք Արցախում մարտական դիրքերում զինված։ Դա է առաջին պատերազմի ժամանակ։ Մենք մարտական ընկերներ ենք։ Ես իմ բնակավարում, որտեղ այ ընդհանրական կազմակերպության մարտիկ որպես ես պայքարել եմ ապազգայինի դեմ։ Ես պայքարել եմ գրեղկության դեմ։ Այլանդակության դեմ ես իմ պատանեկությունը, երիտասարդությունը այդպես եմ հասկացրել, զինվոր եմ եղել։ Ճիշտ այդպիսի մի զինվոր եղել է Ռուբենը իր բնակավարում։ Բայց մենք ընկերներ ենք փոխ լրացման։ Փոխ լրացման հայերեն էր ստացվում։ Մենք նույն դիրքերում միշտ եղել ենք։ Նույնիսկ մենք հնձանի մեջ Մարտունիում, չէ, Մարտակերտում ենք։ Զինված դիրք ենք պահել ու հենց որ մենք այստեղ պատկերացրեցիք, չէ՞, ես երկհան չեմ, ես Փարքասո դա գիտեմ, որտեղ մարդիկ կան, որ չգիտեն, որ իրենք այդպիսին չեն ու լցնում են եթերը ինչ-որ բաներով, բայց ես իմ գործն եմ արել, Ռուբենը իր գործն է արել, որի համար ես շատ շնորհակալ եմ ու մանավանդ այս ընկերությունը փոխլրացման ընկերությունը լավն է։ Ես պիտի ասեմ, որ մեր ունկնդիրներից մեկը վերջերս մեզ գրել էր, ինչու վերջին շրջանում Ռուբեն Հախվերդյանը քիչ է երկեր գրում։ Ինչու հարցնում։ Հա, ճիշտ է։ Գիտեք ինչ, օրինակ Իտալիայում որ լսել էին տեսաբանները երգային, ասել էին հանգով է գրված այս երկեր, նաև հանգնատեղատեղին ասել են։ Դրանք բանաստեղծություն բայց նայ իրանց մոտ այս որ կոչվում է բանաստեղծական երգ է ժանրը, 2-3 հոգի կան որ աշխարհում հայտնի են։ Մեկը Լեոնարդ Կոհենն էր, որ վերջերս մեռավ, Իտալիայում եկան իրենց, որոնք արդեն ծեր են եւ այս ժանրը չասեմ մեռնում է, բայց շատ կարևոր է բանաստեղծական երգը։ Բանաստեղծություն, որ երաժշտությունը անես վրա, իստակը բանաստեղծություն մնա, այդ ոսկին մնա։ Հիմա ասածս ինչ է, որ սրանք անհրաժեշտ են ժողովրդի համար, ոնց որ գիտեք ինչ, նախ եւ առաջ ես պահպանում եմ իմ լեզուն, հայրենը երգի միջոցով։ Ես հայ լեզվի պաշտպաններից մեկն եմ։ Ես այդպես եմ գտնում։ Ինքնություն ասենք, այդ որակի ինքնությունը, որովհետև քո ժամանակներում կար մի բան այդ կաբզոն, այլա կաբզոն երաժշտություններ, ուրեմն Հայաստանում նույնպես կաբզոնը սովետական միությունում էր եւ ֆիլիալները տարբեր հանրապետություններում սա հայրենասիրական երգը կամ երգալ կամ երգ չի լինում։ Լավ, եթե շատ լավ երգ է, դա արդեն հայրենասիրություն է, որովհետև դու պրոպագանդա ես անում քո լեզուն, Beatles անգլերենը խի բանեց, Beatles-ը ինչ դեր կատարեց անգլերենի հարցում։ Մարդիկ սիրեցին անգլերենը նրանց միջոցով։ Այո, աշխարհի շատ երբ Ժակ Բրելի Ազնավուրի միջոցով ֆրանսերենն են սիրում։ Ես պարոն, ուզում եմ ձեզ շնորհակալություն ասել, որ եկաք։ Ես ամենայն դեպս շատ շնորհակալ եմ ձեզ։ Ռուբեն, մենք առաջիկայում քո նոր երգի կապակցությամբ պիտի մի առանձին հանդիպում ունենանք։ Խոստացիր, որ այդ երգով դու մեզ կհյուրընկալվես։ Ես խոստանում եմ։
Կոստացած։ Լսեցիր, չէ՞։ Ես վկայեմ։ Եղավ, շնորհակալություն, որ եկաք։